Պարոն Մանուկյան, միջև 20 րոպե համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի պատգամավորներ, հարգելի նախագահություն, երեք համառոտ ներկայացրեց իմ կենսագրությունը, կուզեի մի քանի հանգրվանային կետեր նշել։ Երբ ես ավարտում էի արդեն Ռոմանոս Մելիքյանի երաժշտական ուսումնարանը, Հայաստանում սկսվեց շարժում, 88-ի շարժումը։ Առաջի օրվանից մասնակից եմ եղել այդ շարժմանը, նստացույցին, և կարող եմ ասել, որ 18 տարեկան ժամանակ այդ շարժումը ձևավորող մեծ ազդեցություն ունեցել իմ վրա։ Եվ այդ ազատություն բառը, ազատության հրապարակը և որևիցե բանի ազատությունը ամեն մեկս մեր գործի մեջ պիտի տեսնեինք, և մենք երաժիշներս մտածում ենք, ինչ պիտի անենք այս նոր երկրի համար, նոր հանրապետության համար, ինչ գործ պիտի անենք։ Այդ ժամանակ ձևավորվեց Նարայք Արական երգչախումբը, և ես մասնակցեցի այդ երգչախմբի ձևավորմանը, և այդտեղ մի շատ լավ և բոլորիս ծանոթ ընկեր ձեռք բերեցի Սիմոն Աչիկ Գյոզյանին, որ շատերդ գիտեք, և սկսեցինք շարականներ ուսումնասիրել, երգել Կոմիտասի պատարակը համերգային կատարումներով և այլ, և այլ, այսինքն մենք փորձում էինք, որ այն բովանդակությունը, որ հայ ժողովուրդը ունի երաժշտական իմաստով, վերհանենք, այն ինչ-որ թաքնված է եղել, այն ինչ-որ ծածկված է եղել սովետական ժամանակաշրջանում, վերհանենք, բացահայտենք ժողովրդի համար և սիրել տանք, մանավանդ, որ մեծ փորձ ունեինք, գիտեք, սովետի ժամանակ ժամը 6-ին Հայաստանի ռադիոն միանում էր Բաքու, և այդտեղից հնչում էր շատ հայ երաժիշտի համար շատ տարօրինակ երաժշտություն, և դրա դեմ էր պետք պայքարել, որպեսզի, գիտեք, էստրադային երաժշտության համար ես որպես երաժիշտ հանգիստ էի, կար Ռոբերտ Ամիրխանյանը, Արթուր Գրիգորյանը, որոնք ոչ միայն հայկական մեծություններ էին, այլ սովետում ես չեմ կարծում, որ էստրադային երաժշտության մեջ Ռոբերտ Ամիրխանյանի կողքը դնելու ամեն դեպքում ես չեմ ունեցել, բայց հոգևոր երաժշտության խնդիր կար հանրամաչելի սարքելու, և Նարեկ երգչախումբը իմ ձևավորման մեջ, իմ կենսագրության մեջ մեծ տեղ ունի։ Եվ հետո Հովեր երգչախումբում եմ երգել, ուզում եմ ասել, այս ընթացքում, ամբողջ ընթացքում ես երաժշտությունից, դասական երաժշտությունից, հայկական դասական երաժշտությունից երբեք չեմ կտրվել, և միշտ ցավ եմ ապրել այն մեդիա տարածքում հնչող երաժշտությունից, ու հասկացել եմ, որ մենք այստեղ պարտվում ենք, անընդհատ պարտվում ենք, անընդհատ այդ օտար ելևէջներին պարտվում ենք, և ոչ միայն պարտվում ենք, որովհետև օտար են, այլ նաև պարտվում ենք, որովհետև այդ օտարին ասում են հայկական, և դա շատ ցավալի է, ասեք արաբական, թուրքական, տաջկական, ուզբեկական, որևիցե արևելյան երկրի անուն տվեք ու ասեք, որ այս այդ երաժշտությունն է, բայց մենք շատ վատ արևելյան երաժշտությունը, որտեղ կրկնօրինակ է, միևնույնն է, շատ վատ արևելյան երաժշտության անունը դնում ենք հայկականը, և դրանով այդ տարածքը փակում ենք, հայկականին տեղ չենք տալիս, հայկականի հողերը զավթել ենք, հայկական երաժշտության հողերը զավթված են այսօր մեր մեդիա դաշտում։ Ես հիշում եմ Սիմոնը, ինքը ասում էր, ես բարձրանում եմ սարեր, և ասում էր սարերից իջել եմ, որ ռազմական գործողությունների էր մասնակցում, մի անգամ սարերից իջել էր, ու մենք, ասեն ստեղա, ու մենք ընդմիջմանը ծխում էինք մայթի, մի ավտոյի մեջից մի չարթու ռաբիզ երաժշտություն ահնչում, Սիմոնը ասեց, մի քիչ կոպիտ ասեմ, որտեղ ինքը կոպիտ ասեց, ասեց, այս հայվանը ինձ զինվորից սարքում է մարդասպան, ես մտածեցի ուզում ակրիվ սարքի և այլ, ասում եմ, Սիմոն ջան, դե մամութ հաբան, ինքն էլ ինքան հաղթան դամ, ինտելիգենտ մարդ,
Ասում եմ, չէ, ամոթա, չէ, ասում եմ, կռիվ չեմ անելու հոսրա հետ։ Ուղղակի, եթե սա էլ նույն հոգեկերտվածքը ունի, այն, ում հետ ես կռվում եմ, նա էլ նույն հոգեկերտվածքը ունի, մեր կռիվը ինչու՞ն է, դուք երկուսը հոգե եղբայրներ եք։ Այսինքն, այս Սիմոնի պատգամը, ուզում եմ ասեմ, շատ կարևոր է ինձ համար, որ երաշտությունը հոգի է կերտում, հոգի է սարքում, հոգուց բխում են մտքերը, հույզերը եւ այլը։ Եթե մեր երաշտությանը տեղ չտանք, եթե չկերակրենք մենք մեր երաշտությունը, կկերակրենք մեր թշնամու երաշտությունը։ Այս այն առումը, որ ես ասեցի երաշտական։ Նաև թատերական զուգահեռ կյանք եմ ունեցել, 88-ից Արմեն Մազմանյանը կազմակերպել էր ստուդիա, ես այդ ստուդիայի առաջի շրջանավարտներից մեկն եմ, հետո թատերական ինստիտուտը մի հարկի ավարտել, ռեժիսուրայի ֆակուլտետը, բայց էլի թատերական կյանքը ոնց որ մենք էլի չկարողացանք ցածրաճաշակ հռհռանքի դեմը առնել։ Միջոցի խնդիր էր դա, ոչ հարայրացնելու խնդիր էր դա, ես չգիտեմ այստեղ վերլուծություն, ես իմ կարծիքը ունեմ իհարկե, բայց վերլուծությունների կարիք էլ կա, այս առումով խոսելու բանավեճի կարիք էլ կա, թե ինչի ցածրաճաշակ հռհռանքը գրավեց թատերական հարթակները եւ կարծես թե մեծ հաշվով կներեն իհարկե իմ գործընկերները, հաստատ իրանք կհասկան այս ինչ նկատի ունեմ, մեծ հաշվով առանձնապես մեծ թատերական ձեռքբերումներ չեն կարող գլուխ գովալ։ Եվ երաշտությունը, թատրոնը, սենց, քանի որ 90-ականներին հեռուստացույցը այդքան ակտուալ չէր, երբ որ արդեն հնարավորություններ ստեղծվեցին, որպեսզի հեռուստացույցը աշխատի, այս ցածրաճաշակությունը թե երաշտության մեջ, թե թատերական արվեստում սահուն անցավ հեռուստատեսություն, սերիալների միջոցով, հաղորդումների միջոցով, ես չեմ հիշում, որ ալիքն էր, որ առավոտից իրիկուն միայն ռաբիզ երաշտություն էր հնչում, հայկականի անվան տակ։ Հիմա ես ուզում եմ մի օրինակ բերել, թե ինչ ազդեցություն ունի մեդիան ինձ համար, եւ նաեւ կուզեմ այս իմ կարծիքը կիսել ձեզ հետ։ Տեսեք, 2019 թվականին Փարիզի կենտրոնում այրվում էր Փարիզի Աստվածամոր տաճարը, եւ ես հիշում եմ, թե մարդիկ ինչ ծանր էին տանում այդ ողբերգությունը, հա, նույնիսկ մարդիկ, ովքեր երբեք Փարիզում չեն եղել, Աստվածամոր տաճարը չեն տեսել, իսկապես շատ ողբերգական տեսարաններ էին, երբ որ այրվում էր Փարիզի Աստվածամոր տաճարը։ Բայց ես մի հատ օրինակ եմ ուզում ձեզ ասել, 1830 թվականին արդեն լիարժեք որոշում են ունեցել ֆրանսիացիները եւ ֆրանսական պետությունը Փարիզի Աստվածամոր տաճարը քանդելու, որտեղ նա գտնվում է ամենահին Փարիզի ամենահին կենտրոնում, ասենք Սիտե կղզիում, եւ ահռելի մեծ տաճար է, եւ դե չգիտեմ, հիմա կարող մի հյուսիսային պողոտային ուզում սարքեին, ուզում են այդ հին սարայը քանդեին, չասնեին, վերացնեին, որովհետեւ անհեթեթ էր այդ, մարդիկ ասում էին գրողներ, հրապարակախոսներ, ասում են անհեթեթ կառույց է, մեր հետ կապ չունի, սա ֆրանսական չի, սենց վիճաբանություններ կային, ու այդ վիճաբանությունները արդեն հասնում էին իրենց բան, եւ քանդելու էին, մինչեւ Վիկտոր Հյուգոն գրեց Փարիզի Աստվածամոր տաճարը գիրքը, եւ բոլոր նրանք, ովքեր կողմ էին քանդելու Աստվածամոր տաճարը, հասկացան, որ ունեն Փարիզի գանձը։ Այսինքն, մի գրքով, այն ժամանակվա մեդիան էր գիրքը, մի գրքով փրկվելա մի հրաշալի կառույց, որի համար 2019 թվականին օտար մարդիկ հեռուստացույցի առաջ լացում էին, որ այրվում է Փարիզի Աստվածամոր տաճարը, տեսել եք, թե, այսինքն, հասկանեք, մեդիան
ահրելի ազդեցություն ունի։ Եվ եթե, գիտեք, նույնիսկ հարցը հենց չի, թե հանրության մեջ ինչ է կատարվում, հարցը այն է, թե որ գիրքը չի գրվել, որ հաղորդումը չի նկարվել, որ ֆիլմը չի նկարվել։ Մեր բոլոր խնդիրները եւ մեր ցավերը եւ մեր մտահոգությունները այս չնկարված ֆիլմերի պատճառով են, այս չգրված գրքերի պատճառով են, այս չնկարահանված հեռուստահաղորդումների պատճառով են եւ չհեռարձակված ռադիոհաղորդումների պատճառով են։ Ես էլի մեկին կուզենայի, որպես մեդիայի ամենաազդեցիկ մարդկանցից մեկը ինձ համար, հայ իրականության մեջ, ես հիշում եմ, ես շատ փոքր եմ եղել, ինձանից ավելի մեծահասակները շատ ավելի լավ կհիշեն, ուղղակի ես բախտ եմ ունեցել ընկեր լինել այդ մարդու հետ հետագայում։ Սովետական ժամանակ Վրաստանից, Թիֆլիսից մարդիկ գալիս էին, որպիսի ուրբաթորը երեկոյան նային 22:30 հաղորդումը, որը վարում էր Արմեն Հովանիսյանը, գրող, հրապարակախոս, թարգմանիչ։ Այսինքն ազդեցությունը ահռելի մեծ էր։ Եվ իսկապես եմ ասում, ես 18 տարեկանում մեր հեռուստատեսության վրա վստահ էի, որովհետև գիտեի կա Արմեն Հովանիսյանը, գիտեի կա Ռոբերտ Ամիրխանյանը, Արթուր Գրիգորյանը եւ շատ մարդիկ, ովքեր կարող էին ապահովել մեր արժանապատիվ հեռուստատեսությունը եւ հեռուստադաշտը։ Բայց ցավալիորեն ստացվեց լրիվ այլ բան։ Իսկապես մեր պարտությունը սկսվում է հույզերից, մտքերից, հոգուց, եւ եթե մենք նույն երաշտության վրա ուրախանում ենք եւ տխրում ենք ինչ մեր թշնամիները, ուրեմն կարող է ինչ որ մեկը թշնամի չի, կամ ինչ որ մի ուրիշն է թշնամի։ Ինձ համար ռաբիզ երաշտությունը եղել է թշնամի, ինչ որ պահին ես ինձ համարել եմ այդ վերաբերմունքի համար սնոբ, ասել եմ, Արթուր, դու սնոբ ես, չի կարելի, ժողովուրդ հետ ես սիրում, բայց այդպես չի։ Կա, ուրեմն, մեզ ինձ անընդհատ ասում էին, ժողովրդը դա է ընտրում, դա ենք ցույց տալիս, այդ սերիալներն ընտրում, այդ սերիալն, այդ ցածրաճաշակն ընտրում, դա ենք տալիս, բայց այդպես չի։ Օրինակով ասեմ, ես ինքս մասնակցել եմ այդ ֆիլմի նկարահանմանները, այդ անատոլիական պատմության մասին է խոսքը, արդեն այդ ֆիլմը կրկնվել է երևի 10 անգամ, ինքը 16 սերիալ է, 10 անգամ կրկնվելուց նա դառնում է 160 սերիա։ Բացի նրանից, որ կրկնվել է հեռուստատեսությամբ, ինտերնետից բազմաթիվ դիտումներ ունի, այսինքն դա էլ է սուտ։ Եվ սուտն ու կեղծիքը դա այն հիվանդություններն են, որոնք կեղեքել են մեզ սովետական շրջանում, կեղեքել են մեզ մեր անկախության շրջանում, եւ կեղեքելու են մեզ վատը, եթե մենք սուտն ու կեղծիքին վերջ չտանք, մեր վերջը կտանք։ Որպես մշակութային ազգ մեր վերջը կտանք, հայոց լեզուն էլ կդառնա խանութից որևիցե բան կամ շուկայից որևիցե բան առնելու լեզու, շատ հաճախ են տեսել, շատ հաճախ ինքներդ էլ կնկատեք, որ նույնիսկ ինքս, երբ որ մի ինչ-որ բարդ միտք է գալիս ու ուզում ես ասել, մի տեսնում ես ռուսերեն, անգլերեն, ինչ լեզու, ինչ ասես, հայտնվեց գլխումդ, որովհետև այդ հույզերով, նման հույզերով ֆիլմեր հայկական չես տեսել, մի հերոս, որ հայերենով իր պատանեկան զգացմունքները արտահայտի, եւ դա լինի մաքուր, սիրուն, գեղեցիկ, վեհ, որ չամաչես նմանվել այդ հերոսին։ Եթե տեսնում ես երեխաները աշխարհը ճանաչվում են անգլերենով կամ ռուսերենով, որովհետև անընդհատ նայում են ռուսական, ռուսերեն մուլտեր, անգլեր, ես դրան դեմ չեմ, հակառակը կողմ եմ, ինչքան շատ լեզու իմանան, այդքան մեր հարստությունն է։ Եվ երեխաները մայրենի լեզուն դառնում է օտար լեզու, առաջի լեզուն ուրիշ լեզու է դառնում, դա խնդիր է, պետք է լուծվի։
մանկական հաղորդումներ չունենք, պատանեկան ֆիլմեր չունենք, երիտասարդների համար միայն գրեհկաբանական հաղորդումներ ունենք։ Մեծերը իրենց, չգիտեմ, կրթության եւ իրենց իմ գիտելիքի համապատասխան ինտերնետից որևիցե բան կգտնեն, բան կան, բայց մենք այստեղ սերունդներ ենք կորցնում։ Հետո հայոց լեզվին ասացի, որ դառնալու է շուկայի լեզու։ Ափսոս չի։ Հազարամյա լեզու է, ափսոս չի։ Հայոց լեզուն այնքան շերտեր ունի, բացի շերտերից, այնքան բարբարներ ունի, բացի բարբարներից, ունի արեմտա հայերեն, որ երբ որ ես հիշում եմ, սպասում եք երկու շաբթի օրը գա հերոստա թատրոնով, Հակոբ Պարոնյան լինի, որը ոչ թե նրա միայն նրա համար, որ Հակոբ Պարոնյանին այսպես սիրում ենք ու հարգում ենք եւ նվիրված ենք այդ գրողին, այլ որպիսի արևմտա հայրենը հնչի եւ մեր ականջը, մեր քիմքը հաճույքից ուրախանա։ Երբ ես գուցե սա սեփական զգացմունքներ են, չգիտեմ, սեփական տպավորությունը, արևմտա հայրենը ինձ համար ամենահարազատ, ամենասրտամոտ լեզուներից մեկն է, որը չկա, չի հնչում, չի աշխատում մեր դաշտում։ Գրափարի մասին էլ չեմ ասում, որովհետև դե գրական հայրենի չունենք։ Գիտեք, այդ սովետի ժամանակ խանգարում էր իհարկե այդ հերոստացույցի փոխկապավոր սենզիկ լեզուն։ Ուզում ենք ազատ արձակվի, ուզում ենք իր շերտերը ցույց տա, այդ պրոտոկոլային ձգվածությունից դուրս գա, բայց մեկ էլ խլվեց եւ տարվեց մի լրիվ այլ հարթակ, որտեղ իհարկե որևիցե մեկին չի գոհացնում, որևիցե մեկին։ Ես երեկ այս թեմայի մասին խոսակցություններից ես հասկացա, որ այստեղ չկան մարդիկ, ում գոհացնում է մեր հերոստատեսային արտադրանքը, որը դեռ գոյություն ունի, եւ այստեղ խնդիրներ կա լուծելու։ Ես հուսով եմ, որովհետեւ օրենքները, գիտեք, երբ որ օրենքները թվում են բավարար, գուցե կիրառելուց տեսնում ես բացերը, որտեղ այդ պահին կարող ես չտեսնել բացերը, միայն կիրառելուց ես հասկանում, որ դու ունես այս լծակը, չունես այս լծակը։ Ես հուսով եմ, որ մեր օրենքը ունի այն լծակները, որ այս խնդիրները, որոնց մասին ես նշեցի, հնարավորություն կտան հեռուստա, ռադիո հանձնաժողովի անդամներին շտկել այս խնդիրները, եւ վերջո սրանք ցավալի խնդիրներ են եւ անկախ քաղաքական պատկանելությունից վերաբերում են որ բոլորին։ Եվ երեկվա քննարկումն էլ դա ցույց տվեց, որ թե այս կողմից, թե այն կողմից մարդիկ մտահոգված են այս խնդիրներով, եւ այս խնդիրները պետք է լուծեն։ Հեղինակների իրավունքները առաջի իսկ վարկյանից հեղինակներ, երբ ես եղել եմ պատգամավոր, առաջի զանգը, որ ես ստացել եմ, դա Քրիստ Մանարյանից եմ ստացել, որը բողոքել է, որ իր հեղինակային իրավունքները չի կարողանում պաշտպանել։ Կա օրենք, կա ինչ-որ կոմիտե, կան ինչ-որ լծակներ, որոնք չեն աշխատում, այս մարդը բողոք ունի, ու դու հասկանում ես, որ այստեղ գործ ունես անել։ Օրինակ Ֆրանսիայում հեռուստատեսությունները պարտավոր են իրենց արտադրանքի 30%-ը, երաշտական արտադրանք, այսինքն արտադրանքի երաշտական բովանդակության 30%-ը լինի ժամանակակից ֆրանսիական, ոչ թե ուղղակի ֆրանսիական, այլ ժամանակակից, հենց նոր գրված ֆրանսիական, այսինքն Ֆրանսիա պետությունը ստիպում է հեռուստատեսությունների, որպեսզի գործ տան իրենց կոմպոզիտորներին, որ կոնսերվատորան ավարտած կոմպոզիտորը գործ ունենա, չփախնի, չգնա Հայաստան կամ հակառակը։ Հիմա այս մարդիկ երաժիշտներ են, ուզում են ապրեն այս երկրում, ուզում են ստեղծագործեն, ուզում են ապրեն, իրենց ստեղծագործությունը իրենց համար դիվիդենդներ բերի։ Եվ այս խնդիրը, այս հեղինակների խնդիրը պետք է լուծել, ով ինչ ուզում, գիտեք, դա ուղղակի ծանր բառով կոչվա գողություն, բայց դա է, քանի որ արդեն սովորական է դարել, ոչ ծանր չի ընկալում դա։ Դնում ես ուրիշի երկը, քո հաղորդման մեջ օգտագործում ես, ասում ես, թե սիրում, բայց արդեն ինքն էլ չի հասկանում, որ գողություն արեց։ Դնում ա ուրիշի հաղորդումը առանց լիցենզիայի հեռարձակումը,
Ինքան արդեն ինքան սովորական բանը դարը չի հասկանում որ գողություն անում։ Գողություն են կարը ոնց որ հայտնի ֆիլմում հնչում է։ Երեք նաև օֆ ես արդեն։ Նա շնորհակալություն, հիմնականում ես էի իմ ասելիքը։ Եթե հարցեր կլինեն, սիրով կպատասխանեմ։